Բարև ձեզ։ Այսօր օրագիր նյուզի տաղավարում 1990-1995 թվականների Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավորներ Վարդան Պետրոսյանն է եւ Սլավիկ Արուշանյանը։ Այսօր խոսելու ենք Արցախի նորագույն պատմության ամենակարևոր դրվագների մասին եւ փորձելու ենք պարզել, թե ի վերջո որն է ճիշտ՝ սեպտեմբերի 2-ը թե դեկտեմբերի 1-ը։ Միջև խոսակցություն սկսելը, եկեք իրադարձությունները դասավորենք ըստ քրոնոլոգիայի։ Տեսեք, 1989 թվականի դեկտեմբերի 1-ին ՀԽՍՀ Գերագույն խորհուրդը եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհուրդը համատեղ նիստում որոշում կայացրեցին, ըստ որի Լեռնային Ղարաբաղը վերամիավորվում է Հայաստանի հետ։ Այնուհետև այդ որոշումը հիմքով մոտ 6 ամիս անց կայացան Հայաստանի ՀԽՍՀ Գերագույն խորհրդի պատգամավորների ընտրություններ 90 թվականի մայիսի 20-ին։ Ընտրություններում թվով 12 ընտրատարածք հատկացված էր Լեռնային Ղարաբաղին, նու 11 պատգամավոր ընտրվեց, Շուշիի ընտրատարածքը ազատ մնաց մինչև վերջ։ Այնուհետև 90 թվականի օգոստոսի 23-ին ընդունվեց անկախության մասին հռչակագիրը, որում էլի կրկին հղում կատարվեց դեկտեմբերի 1-ի հանրահայտ որոշման վրա, եւ 91 թվականի արդեն սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղը հռչակեց իր անկախությունը։ Հիմա սա ժամանակագրությունն է իրադարձությունների։ Պարոն Արուշանյան, պարոն Վարդանյան, դուք ուղակի կամ անուղակի կապ եք ունեցել այս բոլոր իրադարձությունների հետ։ Հիմա առաջին հարցս ուզում եմ պարոն Պետրոսյանին տալ։ Պարոն Պետրոսյան, այ ինչպես եղավ, որ 1 տարի 10 ամսում մոտավորապես իհարկե Հայաստանի պետական քաղաքականությունը կտրուկ փոփոխվեց եւ մենք դեկտեմբերի 1-ից հասանք սեպտեմբերի 2-ին։ Ես կարծում եմ, ով է դրա նախաձեռնողը եղել։ Ես կարծում եմ, որ որևէ փոփոխություն չի եղել, բայց կարելի է այդպես ներկայացնել, բայց մյուս կողմից էլ ուղղակի չի կարելի ներկայացնել, որովհետև նման որոշումների հիմքը, եթե մենք չենք բարձացնում, դե ինչի է դեր կապված։ Այս տպավորությունը այնպեսին է, որ ինչ որ հողատարածքների վեճ կա, մի քիչ էս կողմ, մի քիչ չէ, այստեղ խնդիրը գնում է ժողովրդի կամարտահայտության մասին, որ պահից է հստակ ձևավորվել ժողովրդի կամարտահայտությունը մի հատվածի, մյուս հատվածին միավոր։ Մնացած բոլոր գործընթացները տեխնիկական սպասարկման բնույթ են կրում, եւ այդ տեսակետից պետք է ներկայացնել։ Նու որ ինքը կարող է թերի լինի բանը, բայց նա պետք է ներկայացվի շահառուի շահերի սպասարկման տեսակետից։ Տվյալ դեպքում Արցախի բնակչության կամարտահայտությունը որ պահից է հստակ ձևավորվել, ոչ թե ինչ որ անձանց նամակներով, հղումներով, որը եղել է 20-ական թվականներից եղել է մինչև այդ վերջի պահերն են, ոչ թե չինովնիկների կամ կառույցների ինչ որ որոշումներ, որ ինչ որ խնդիրներ հարթեն բանան է, չէ, հստակ մենք պետք է հասկանանք, եղել է այդ կամարտահայտությունը, թե չի եղել։ Կա այդ կամարտահայտություն, այդ կամարտահայտությունը բարձացվել է արդեն այնպիսի մի ընթացքա ստացել, որ համաժողովրդականը դարձե, եւ մնացած բոլոր բաները պետք է ներկայացվի որպես այդ կամարտահայտության տեսակետից ու սպասարկումից, ոչ թե անձնական դիրքորոշում։ Ես հիմա ինչ որ ասում եմ, եւ Սլավիկ Արուշյան ինչ որ ասում է, մենք չենք ասելու մեր անձնական կարծիքը, մենք ընտրվել ենք հենց ամեն մեկը յուրաքանչյուրը ընտրվել է այդ օրակարգով եւ պարտավոր է եղել սպասարկի այդ օրակարգը։ Դրա համար ես կցանկանա այդ կամարտահայտության պահ
ոնց է ձևավորվել ու սկսվել, այդտեղ Սլավիկ Արուշյանը ներկայացնի, որ սա կանդրադառնա, որ մնացածը կարողանա կանդրադառնա, ուղղակի հստակեցնելու համար ինձ մի հատ հարց ցակեց մոտս, այսինքն դուք ուզում եք ասել, որ 1989 թվականի դեկտեմբերի 1-ին ժողովրդի կամարտահայտությունը եղել է վերամիավորման Ղարաբաղի ու Հայաստանի վերամիավորումը, իսկ սեպտեմբերի 2-ին ժողովրդի կամարտահայտությունը եղել է Ղարաբաղի անկախության հռչակումը։ Ոչ, ահա։ Ոչ, դա եղել է, այստեղ նայեք, դուք մենք շփոթում ենք կամարտահայտությունը ժողովրդի եւ տարածքների հետ կապված իրավական մոտեցումը միջազգային կամ եւ այլն, որովհետեւ այդ որոշումը հստակ է, կամարտահայտությունը չի փոխվի միավորման, բայց դրսեւորման ձևի մեջ անհրաժեշտություն է եղել ասել, որ հարգելիներս, այն որ դուք պարտադրում եք Ադրբեջանն ասում է իմնա, Մյութենականն ասում է իմնա, ասում եմ ոչ, ինգերներ, այսինքն խոսքը գնում է տակտիկայի ու ստրատեգիայի մասին, կա ստրատեգիա, տակտիկան փոխվեց, այո, ընդհանրապես։ Լավ, պարոն Արուշանյան, դուք Հայաստանի Գերագույն խորհրդի այն պատգամավորներից եք, որոնք ընտրվել են Լեռնային Ղարաբաղից։ Այսինքն մի քիչ առաջ ես ասացի, որ Լեռնային Ղարաբաղին հատկացված էր 12 տեղ, 11 պատգամավոր ընտրվեց, մի պատգամավորը Շուշիի ընտրատարածքը ազատ մնաց։ Ուրեմն, տեսեք, դուք նաև ոչ միայն Հայաստանի պատգամավոր էիք, այլ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի անդամ էիք, ու ընդհանրապես այս Ղարաբաղի շարժման նախաձեռնողներից մեկն էիք։ Խորհրդից բացի, այնտեղ Գերագույն խորհրդի, հա, բացի ամեն ինչից, դուք, ես գիտեմ, շատ վաղուց նախաձեռնողներից մեկն էիք Ղարաբաղյան շարժման, շատ ակտիվ մասնակից էիք խորհրդային տարիներից նույնիսկ։ Հիմա ի՞նչ է կարծում, հասանք 1989 թվականի դեկտեմբերի 1-ին, հիմա օրինակ ինչ եք կարծում, այդ դեկտեմբերի 1-ի որոշումը, համատեղ վերամիավորման մասին որոշումը, ի սկզբան է ֆիկցիա էր, թե իրականություն։ Կարող եմ սկսել շատ ավելի սկզբներից, բայց կարճ ասեմ, մեր ամբողջ շարժման մասին պատկերացումը խեղաթյուրված է, շատերը որ մասնակցել են ստորագրահավաքին, չեն կարողում պատկերացնել, որ փետրվարը ստորագրահավաքի հետ չնչին կապ ունի, 1918 թվականի փետրվարի 1-ից շարժումը նոր հունով ընթացավ, համաժողովրդական պայքարի հունով, և ժողովուրդը շատ արագ, օգտվելով խորհրդային միության անձեռած պետական ռեսուրսի հնարավորություններով, կարողացանք Լեռնային Ղարաբաղ Հայաստանի ՀԽՍ-ին վերամիավորման հռչակագիր քննարկման դնել և համապատասխան որոշում ընդունել միացման մասին, և բոլոր կոլեկտիվներում մարզի բնակավայրերում և որոշ տեղեր համատեղ առանձին ձեռնարկություններում ժողովներ անցկացվեց, ընդունվեց համապատասխան որոշումներ, որը կնիքվեց գյուղական սովետների մեծամասամբ, գյուղական սովետների, որոշտեղ գյուղական սովետի նախագահները համարձակություն չունեցան, կոմիտեսության կնիքով կնիքվեց, որոշտեղ էլ արմիության կնիքով կնիքվեց, այդպես էլ եղել է, բայց ընդհանուր առմամբ, եթե նույնիսկ կնիքները չլինի, միայն նախագահի, ժողովի նախագահի և քարտուղարի ստորագրությունը բավարար է, որ դա համարվի փաստաթուղթ, որտեղ այդ նշված է, թե ինչ հարցեր քննարկել, կոնկրետ ինչ որոշումներ է ընդունվել։ Իսկ ով էր խոչընդոտում այդ կնիքները դնելուն, ինչ որ մեկը կար, որ խոչընդոտում, ոչ մեկը, ասեն վախում են, ասենք մինչև այդ շարժումը շատերը այնպես ներկայացնում են, թե ես իմ Երևանից սկսած այդպես հերթով եկել եմ հասել մինչև 88-ին, բայց ես շատ բազմաթիվ փաստեր կարող եմ բերել, որ Գևորգովի գալուց հետո կոնֆերանս հրավիրեց համարյա մարզի բոլոր կազմակերպությունները, այդ թվում նաև ամենա, ոնց ասեմ, մշակույթային, կրթական բոլոր կազմակերպությունները, հենց առաջի ցուցակը, որ 75 թվականի այդ
ամսի 15-ի, ապրիլի 15-ի թերթում, որ նայեցի, առաջին հենց ինստիտուտի անուններ գրած։ Ու մնացած բոլոր թատրոն, երաժշտական դպրոց, մշակութային եւ բոլոր, ընդհանրապես բոլոր հիմնակ ձեռնարկություններում, կուսակցական կազմակերպություններում, կոմերտական կազմակերպություններում բոլորը քննարկեցին, դատապարտեցին ազգայնամոլությունը Ղարաբաղի հարցով, թե իբր Ղարաբաղ Հայաստանի միավորման հարցի դուք ազգայնամոլ եք։ Այո, ես ներկայացված եմ, ներկայացում են ազգայնամոլ։ Թեկուզ ես ամենա էքստրեմիստ, այն դժվար ժամանակ էքստրեմիստ։ Թույլ չեմ տվել, որ Ասկերանում բնակվող թուրքերին սպանեն։ Կոնկրետ փաստեր կա, որ թղեկում էին, ուզում են առանձնապես Բաքուն, որ սկսեցին իրանք կոտորել, դե մերոնք էլ հասկանալ է, ժղայնացան, այդպես ցանկանում էին, այդպեսի չերկարացնեք, շատ է երկար։ Հիմա պարզ, ասեմ, խորհրդային պատմության մեջ առաջի անգամ հարց առաջ քաշեցինք, որ հարց լուծենք համաժողովրդական պայքարի միջոցով, եւ ահա համաժողովրդական պայքարի համար հրճակագիրը, որ Իգոր Մուրադնան ներգրել, որ 87 թվականին պիտի դա յուրաքանչյուր մարդ ստորագրեր, ուղարկեր վերադասին, ես որոշ փոփոխություններ ենթարկեցի միայն Լեռնային Ղարաբաղի մասով թողեցի։ Գտնում եմ, որ Շահամյան, Գետաշեն, մյուս բոլոր շրջանները մեր ուժերից վեր, գտնում եմ, որ միայն Ղարաբաղի հարցը լուծենք, հետո լղիմի հարցը լուծենք, հետո այն մյուս հարցերը կտեսնենք, էլի։ Հիմա պարոն, երկար ժամանակում ժողովրդը քննարկելուց հետո ոտքի կանես։ Մինչև այդ ստորագրություններին Ադրբեջանը բառացիորեն ոչ մի նշանակություն չէր տալիս։ Երբ որ արդեն սկսեց ժողովրդը քննարկելու ոտքի կանեց, դրանք հասկացան, որ սա ստորագրավակ չէ, արդեն ուժեղ մասսայականությունն է ձեռք բերում։ Իդր Մուրադյանը հոդված ագրել, որտեղ արդեն բառացիորեն նշել է, որ փետրվարի 13-ից հետո թեկուզ որոշ բաներ խեղաթյուրել է, բայց գրել է, որ փետրվարի 13-ից հետո շարժումը դարձավ անշրջելի։ Եվ արդեն Ադրբեջանը որոշեց հակահարված տալ մեզ, մենք էլ իհարկե իրենց ընդդիմացանք, եւ վերջը որոշեցին, հա, մեր շրջանի ղեկավարներ, շրջան չի, մարզի ղեկավարներից Պողոսյանը եւ Վաչագան Գրիգորյանը, Հենրիկ Պողոսյանը եկան, հանդիպեցին ինձ այդ Ասկերանում, ասինք ինձ հրավիրեցին շրջկոմի Ասկերանի Քաղաքուս կաբինետի վարիչը, քաղաքուս շրջկոմի աշխատող, քաղաքուսման աշխատանքն է ղեկավարում, հանդիպեցին, իրան գիտեին, որ փետրվարի 13-ի հանրավաքը ես եմ կազմակերպել, ասեց, ինչ եք ուզում անել, էլի հետո ասեցի, դե սպասենք արձագանքներին, տեսնենք ինչ արձագանք կա, նոր որոշենք, թե ինչ ենք անելու։ Վերջը իրանք ասեցին, բա մերոնք Մոսկվայից զանգել են, ասել են, հարկավոր է նստաշրջան հրավիրել ու որոշում ընդունել Ղարաբաղը Հայաստանի վերամիավորման մասին։ Խնդրեցին, որ ես էլ օգնեմ։ Մոսկվայից են զանգել։ Մոսկվայից մեր պատվիրակությունը, մշակույթի ներկայացուցիչների պատմիրակությունը, գրողներ, արվեստի, հա, իրանք են, հա, իրանք նախաձեռնությամբ, բայց հնարավոր է նաև մեր այդ ակադեմիկները, ես էլ էի անձամ գնացել էր այդ Մոսկվա, մեր ակադեմիկները գալիս էին, հանդիպում են այդ պատվիրակությունների հետ, մինչև իսկ ինչ եք կարծում, այդ ձեր պատվիրակների անձնական նախաձեռնություններ, թե այնուամենայնիվ Մոսկվայի, թե բոլորովին Մոսկվայի ինչ-որ պաշտոնյաների խորհրդակցության արդյունքում է, Իգոր Մուրադյանն էր ղեկավարում, եւ այդ պատվիրակությունները Իգոր Մուրադյանն է կազմակերպել, Բագրատ Ուլբաբյանը այնպես գրել է, կարծես Իգորը կավարտար չուներ այդ պատվիրակությունները, բայց իրականում Իգորն է կազմակերպել, եւ միասին պլանավորել ենք, եթե ինչ-որ չի եղել, էլի որ հասկացա։ Պարոն Արուշենյան, ի վերջո հա, մոտենում եք, հա, հեսա բանեմ, հետա վերջը որոշեցին, որ նստաշրջան անենք, նստաշրջանը օգնեցինք, շարժման ակտիվիստների անունները տվեցի, ասեցի, մեր նպատակը մեզ Ղարաբաղը ցեղասպիտակ ցեղասպանությունից փրկելն է, ոչ թե ինչ-որ պաշտոնների բան կամ քաղաքական չէ, մենք ուզում ենք ուղղակի փրկվենք այդ ցեղասպանությունից, մեզ համար նշանակություն չունի, թե ով է լինելու, միայն թե Ադրբեջանի կազմում չլինենք, էլ միայն թե փրկվենք այդ ցեղասպանությունից։ Հետո համաձայնվեցի, պայմանավորվեցի, ասում եմ, ասացի, կարծում եմ, թե պատգամավորները շատ ա երկարելու,
ամենան դեպս վերենկապենք նստաշրջանի հետ։ Որոշեցինք, որ նստաշրջանը անենք, նստաշրջանը փետրվարի 20-ին։ Փետրվարի 20-ին, հա, Գրիգորյանը առաջարկեց, որ լավ կլինի, որ շրջանային խորհուրդների նստաշրջաններ հրավերին, դրա անունից էլ գյուղական խորհուրդների ել նստաշրջաններ, դրանց անունից էլ հանրավակները լինի, ավելի լավ կլինի, եւ կազմակերպեցինք, եւ հանրահավաք կազմակերպեցինք, եւ շրջանային նստաշրջանները կազմակերպեցինք։ Շրջանային նստաշրջանների համար Գրիգորյան հանձնարարեց մեր խորհրդի նախագահի տեղակալին, որ օրինագիծը նշի, օրինագիծը մշակեց, հանձնարարելին, որ ինձ հետ պայմանավորվի այդ օրինագիծի բովանդակության վերաբերյալ։ Պայմանավորվեցինք, դրեցինք, քննարկեցինք, որոշում ընդունեցինք, բայց հետագայում շրջխորհրդի քարտուղարը ինձ ասեց, որ այդ որոշումը, շրջանային խորհրդի գործկոմի որոշումները բերել են վերջի մասը փոխել։ Ասենքը վերջում, որ պիտի որոշեն, ո՞վ է փոխել։ Գևորգը՞։ Չէ, Գևորգը չէ, հենց այն նույն մասնակիցները, Գրիգորյանը, բանը, հենց Հայաստանից մասնակից է եղել, ընդ եկել է մի դատախազ, ինքը առաջարկել է, որ էլի դիմեն վերադասին, որ մեր հարցերը վերադաս լուծի։ Բայց մենք սկզնական պայմանավորվել ենք, որ պիտի որոշում կայացվի Ադրբեջանից դուրս գալու մասին, բայց իրականում նորից գնացին նույն ճանապարհով, ինչքան 65 տարվա սխալ անում էին, վերադասին դիմելու ճանապարհով։ Մինչդեռ մեր որոշումը բոլորովին ուրիշ բան էր ասում։ Մեր ժողովուրդը, եթե ժողովրդի անունից խոսեցին, բայց ժողովրդին ընդունած որոշումը չկատարեցին։ Մեր որոշումը առաջի կետը առանց վերադասի կարծիքը հաշվի առնել, ընդհանուր ժողովը ամեն որ ընդգրկում էր ողջ Ղարաբաղը, հավանություն տալ Լեռնային Ղարաբաղը հայկական խսին վերաբերելու մասին դեկլարացիային, հավանություն տալ դեկլարացիային Լեռնային Ղարաբաղը, միայն Լեռնային Ղարաբաղի մասին, ասենք լղի մի մասին է խոսքը, կարծեմ ես լղիմ եմ գրել, չգիտեմ ոնց է ես ստեղ այսպես դուրս եկել։ համենան դեպս հաջորդ կետով դիմել ենք, որ վերադասը քննարկի եւ արգացնի, ասինքն իրավական լուծում տա, այդ օրինական չենք ուզում էլ անօրինական, բայց մենք որոշել ենք, որ չենք ուզում ապրել։ Բայց այնուամենայնիվ ձեր դիմումներից հետո Գորբաչովը, ես լավ հիշում եմ, փոքր էի, բայց ամեն դեպքում ելույթ ունեցավ, հերը պրեզիդիումի ժամանակ ելույթ ունեցավ ու ասաց Երևանցի ազերբայժանցի բրատիա, ու չեղարկեց այդ ձեր ասացը, հա։ Չէ, ամեն դեպքում, լավ, եթե սա պարզա, մենք մենք շատ լուրջ պարոն Արուշյանը, շատ առիթ կունենանք մենք զրուցելու Ղարաբաղի պատմությունը, մանավանդ դուք լեգենդ եք, ես այդ չի արծա։ Ես շատ կարճ, էլ ի վերջո եկանք դեկտեմբերի 1-ի որոշման, իրականությունը դա ֆիկցիա է, հա։ Սեպտեմբերի 20-ի որոշումը ունեցին, երկու ժամից հետո արդեն հադրուց է ակտիվը հավանություն ատվել Կենտկոմի որոշման, որ չեղել հայտարել Փաստորեն Բեկանը, դա մեր որոշումը։ Բայց դրանից հետո էլի միևնույն է, Կենտկոմի որոշումը բերեցին, որ տեղում անցկացնեն, արդեն հակահարված տվեցինք, տեսան, որ այդպես է, հարձակվեցին Ասկերանի վրա, ժողովուրդը էլի ետ չդարավ իր որոշման մասին մտքից, չի ենթարկվեց Կենտկոմի որոշմանը, փաստորեն չի ենթարկվեցին Կենտկոմի որոշմանը, դրա համար ադամցիները մոտ 100 հազարով, ես այդ սա վիճելի հարց է, շատերը շատ խեղաթյուրում են, քիչ են ասում, բայց իրենք բազմաթիվ փաստեր ունենք, որ սպառնացել են, որ 100 հազարով մտնելու են, նույնիսկ Գևորգով անձամբ ինձ ասել է, փետրվարի 13-ից հետո ինձ հրավիրել է իր մոտ, որ ինչու եմ մասնակցել, էլի ինձ ասել է, որ 100 հազարով մտնելու են ջարդ, Ղարաբաղի գերեզմանոց են սարքելու։ Իհարկե դա այդ ժամանակ նրանք պատրաստ չէին դրան, բլեֆ էր, բայց արդեն փետրվարի 22-ին կարողացել ինչ-որ ձևով կազմավորվել, եկել են, հարձակվել են փաստորեն, հարձակվել են, հենց այն գլխից այդ Գորբաչովը նպատակադրված խեղաթյուրել է, ամսի 29-ին բյուրոյին նստա գումարել, փետրվարի 29-ին այնպիսի ձևով խեղաթյուրված է ներկայացել իրադարձությունները, էքստրեմիստի բան սկզբաներ էր ասում, հա, բազմաթիվ, նույնիսկ իրանք իմանալով Ուրսումգայիթում
երեխաներին ծննդատնից դուրս են շպրտում պատուհաններից գցում փողոցը, ասում էր, որ մտնում են հայերի ծները, կահույքով շպրտում ուսնում փողոցը, դες ինչ էր, բայց այնտեղ նույնիսկ յազով այնպեսի բաներ ասել, դեր չկատարյալ խեղաթյուրեր էլ, այլ ասել, յազով ասել, որ մեր կուրսանտներից մի քանիսը տեսնելով այդ, թե ինչպես են հայերին այլանդակել, ուշաթափվել են, պաստորեն չեն կարողացել դիմանան այդ զինվորները, չեմ գուզում այդքան երկարանալ, համաժողովրդական պայքարը սկսվեց, 13-ից սկսվեց, 20-ով էլ կանչառավ, քանի որ 20-ի որոշումն էլ սկի մի քանի ժամ չտևեց, էլ ամենջապես բեկանել էին, ժողովուրդը ոտքի կանեց, գնաց կանեցրեց, առաջի անգամ խորհրդային պատմության մեջ իրանք արդեն դեն շպրտեցին կոմունիստական դիմակը, հարձակվեցին ասկերյանի վրա, մենք էլ ստիպված գնացինք առաջը կանեցրինք, հետ շպրտեցինք ասկերյանի մատուցներից, կենտրոնական մարմինները դա ներկայացին, որ ընդհանրումա տերենյուցել հայերի և ադրբեջանցիների դեպքում, միջև, այն դեպքում, որ ընդհանրումը ոչ թե այդ սահմանում այնպես ներկայացին, որ դա սահմանումա տերենյուցա, որ նրանք ագրեսիա են ենթարկել պաստորին ինքնավար մարզը, մոտ 4 կիլոմետր խորացել էին, մտել էին մեր տարածքը և ասկերյանի մատուցները մենք մի կերպ իրենց կանգնեցրել, դա շատ ես գտնում եմ, որ հայ ժողովրդի հենց վերածննդի սկիզբը այդ օրն է, որ առաջի անգամ զենքի դիմեցինք մեր ինքնությունը պաշտպանելու համար, շատ երեք խեղաթյուրված ներկայացնում են որպես Ղարաբաղյան շարժում, դա ոչ մի Ղարաբաղյան շարժում չէ, Ղարաբաղյան ազգային ազատագրական պայքար էր, որը հետագայում տեղափոխվելով Հայաստան աստիճանաբար վերածվեց ազգային ազատագրական հեղափոխության, որի արդյունքները այսօր մենք տեսնում ենք, իսկ ինչ մնում է դեկտեմբերի 1-ը, այսինքն իրական էր թե ֆիկցիա էր, դեկտեմբերի 1-ը իրական էր, դեկտեմբերի 1-ը թղթի վրա որոշում էր, ամենաիրական միացումներ, որի արդյունքում էլ հենց մեզ ընտրեցին ազգային ժողովի պատգամավոր, և մեր ընտրության բուն փաստն էլ վկայեց, որ մեր ժողովուրդը դա լավ ընդունեց, 98% ձայն եմ հավաքել, պատկերացրեք, միայն ասկերյանի շրջանում ես էի, այդ նշանակում է, որ ասկերյանի բնակչության 98%-ը հավանություն է տվել դեկտեմբերի 1-ի որոշմանը, որի արդյունքում Հայաստանի գերագույն խորհրդը ընտրատեղամասը ստեղծեց Լեռնային Ղարաբաղում, և 16 հոգի ընտրվեցին, և եկանք մենք էլ անձամբ, ես էլ և մյուսներն էլ մասնակցեցինք հայ նոր պետականության ստեղծման։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն Պետրոսյան, ի վերջո հաշվի առնելով այլ մեր ասած նախաբանում ասած ժամանակագրությունը, դեկտեմբերի 1, մայիսի 20, օգոստոսի 23, ի վերջո սեպտեմբերի 2, այդ ամեն ինչը հաշվի առնելով, ումից անկախացավ Լեռնային Ղարաբաղը սեպտեմբերի 2-ին? Բնականաբար Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը մնաց նույն օրակարգում, նա անկախանում էր Ադրբեջանից և ԽՍՀՄ, այսպես ասած, օրենքներից ու պարտադրանքներից, իր մոտ երբևիցե օրակարգը չի փոխվել, երբևիցե, մնացած բոլոր իրավական ակտերը պետք է այս տեսանկյունից մեկնաբանել, այս տեսանկյունից, ժողովրդի կա, նույնիսկ ես ուրիշ բան ասեմ, արանքում կարող այ Արուշյանը շատ լավ ասեց, մի որոշում ընդունում էին վերևը չեղյալ, մի որոշում ընդունում էին վերևը բազմատիվ չեղյալ բաներ կարելի է մեկնաբանել, բայց այդ չեղյալները հենց իրանք մնացին թղթի վրա, որովհետև այդ եթե գերագույն խորհրդի ընտրությունում ձևավորվեց միասնական մարմին, հա, մասնակցությամբ Լեռնային Ղարաբաղի պատգամավորների, այդ որ մյութենական կառույցը չէր ընդունում, չեղյալ էր հայտարարել, դետող բռներ ձերբակալ էր այդ 11 պատգամավորներին, չէ, ոտենց օրենքի խախտում, հայրենիքի դավաճանություն, էքստրեմիզմ, դետող ձերբակալ էր, այդ խորհրդային միության պայմաններում էր, չկարողացավ, չէ, այսինքն իր ընդունած չեղյալը մնաց թղթի վրա, ժողովրդի ընդունածը ժողովուրդը տեր կանգնեց ու պարտադրեց,
Այս սենց պետք է մեկնաբանել։ Այսինքն, ըստ ձեզ, պարոն Արուշանյանը շատ ճիշտ նկատեց, որ 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը դա իրական որոշում է։ Նույնը կասեք սեպտեմբերի 2-ի մասին, դա էլ իրական ֆիկցիա չէ, իրական է։ Ոչ, իրական, բայց կամարտահայտությունը պետք է ճիշտ մեկնաբանել, թե ինչի էր ուղված այդ որոշումները, որովհետև այնտեղ էլ անկապ քննարկումներ էր գնում, պրոցեսներ էր գնում, բայց կամարտահայտման դրսևորում ներից մեկը հենց նույն հետագայում նաև 90-ական թվականների կեսերին, երբ որ արդեն միջազգային արենայում էր քննարկումները գնում, հենց այդ նույն հանրակվեները Արցախի, բա ներկայացվում է, որ ժողովուրդը ոչ թե սա կուսակցական կամ սովետի մարմինների չինովնիկների որոշումը գրած, այս ժողովրդի կամքի արտահայտ, եւ ժողովրդի կամքի արտահայտությունը հանրակվեն էր, բայց հանրակվեն անհետետ կլներ, որ հանրակվեյում կամքը արտահայտումը իր մի հատվածը մյուսին միանալու ներկայացվի դա որպես ինչ որ իրարից տարանջատվելու վարչական որոշում, այսինքն տարածքների խնդիր լուծենք, էլի չէ, դոմինանտող է։ Լավ, իսկ ի՞նչ է կարծում էքսպրոմտ, մի հատ ի՞նչ է կարծում, ասենք թե սեպտեմբերի 2-ով չեղարկվեց դեկտեմբերի 1-ը։ Իհարկե ոչ, սրանք մի ամբողջության մեջ պետք է նայել, մեկը մյուսին սպասարկող, մեկը մյուսի ինչ որ կտորներ, իհարկե չէ։ Լավ, պարոն Արուշանյան, հա, եթե ուզում եք այդ հարցին, իհարկե, լավ, խնդրեմ։ Սեպտեմբերի 1-ի 2-ի, բեն 2-ի որոշման մեջ հողում կա նախորդ բոլոր որոշումներին, շատ կարևոր, որ այդ հրճագագերի ընդունումը հաշվի առնելով ժողովրդի կամքը եւ նախորդ բոլոր այդ ընդունած որոշումները, այնպես որ սեպտեմբերի 1-ին չի հակասում դեկտեմբերի 1-ին վրա, ուղղակի այդ պահը պիտի հաշվի առնենք, որ արդեն փաստորեն մայիսից Ադրբեջանը բառացիորեն պատերազմ հայտարարեց Շահումյանի շրջանի Գետաշենի հետ, գյուղերը հայազրկեց, հետո դա 92 թվից, չէ, 92-ից, կալցո ապերացիա, Շահումյանում, հա, չէ, Ղարաբաղում, բուն լղիմում սկսվեց, հա, բուն լղիմում, ասես բանը հադրութում, երբ որ ազնագրային ռեժիմը սկսեցին իբրև ստեղծել, ընդեղ էլ ահագին գյուղեր դատարկեցին, և ահա այդ ամենը պահանջեց դրանից բացի, դրանից առաջ Ադրբեջանը ինքը անկախության հռչակագիր է ընդունել, եթե մենք հապաղեինք, նշնակում է համաձայնում ենք, որ այնքան հապշտապ էր, որ նույնիսկ երբ որ մենք այստեղից ուղաթիռով գնացինք, հաջորդ օրը գնացինք, մասնակցեցինք սեպտեմբերի 2-ին, չհասցրեցին է, որ մեզ այդ նախագծերը տան, որ մեր կարծիքը նորմալ արտահայտենք, այնտեղ բաներ կա, որ ես օրինակ կարող էի համաձայն չունել, փոխել ուրիշ կարծիք, բայց ես շտապեր, հա, հնարավորություն չունեի, ես էլ ելույթ ունեցա, հավանություն տվեցի, բայց ça pastorin շատ կարճ փաստաթուղթեր էլի, երևի հապշտապ լինելուց այդպես արել, դրա համար ես էլ համաձայնվեցի ու այդ որոշումը քիարգեցի։ Պարոն Արուշանյան, հիմա տեսեք, դուք Լեռնային Ղարաբաղի խոսում, դրանից բացի, քանի որ համարի արդեն պատերազմը սկսված էր, համարյա սկսված էր էլի, անհրաժեշտ էր մի մարմին ստեղծել, որ ամբողջությամբ իր վրա վերցներ, այն ժամանակ ինքնապաշտպանական ջոկատներ կային տարբեր տեղեր, դեռ այդպես է վերջնական բազմաթիվ անգամ հավաքվել ենք, որ միավորվենք, ոչպես էլ ոչ մի անգամ միջևեր չենք միավորվել, ամեն մի շրջան իր ինքնապաշտպանական ջոկատները ուներ, իր ղեկավարը ուներ, բայց ընդհանուր միասնական ղեկավար դեռ չկար, ու այդ ստեղծված պայմաններում արդեն ստեղծվեց մի մարմին, որը իր վրա վերցրեց, թեկուզ ազգային խորհուրդը ինչ որ չափով փորձել է, որ այդ համակարգի հետ աշխատանքել, բայց էլի չկարողացավ վերջնական համակարգել, դրանից հետո ստեղծվեց այդ մարմինը, օրինական կերպով ժողովրդի վստահության արժանացած այդ կազմակերպությունը ստեղծվեց, և նրանից հետո արդեն սկսեցինք նախապատրաստվել պատերազմի, որովհետև արդեն համոզված էինք, որ միևնույն է, Ադրբեջանը
խաղաճանապարհով քաղաքացիության ուշադրություն բոլորին չի դարձնում իր ամեն հարցերը լուծումը մինչև այսօր էլ մենակ ուժի դիրքերից եւ նույնիսկ այսօր էլ հաշվի չնստում ՄԱԿ-ի դանայը ՄԱԿ-ի թուլության արդյունքնա որ ՄԱԿ-ի որոշումները նույնպես անտեսում է Պարոն Արուշյանը շատ կարևոր մի հատ նկատառում ասեմ ու ձեզ հարցնեմ, եթե դժվար չի պատասխանեք, ուրեմն տեսեք, դուք քանի որ Լեռնային Ղարաբաղից ընտրված ՀԽՍՀ Գերագույն խորհրդի պատգամավոր եք, ուրեմն տեսեք, նորից եմ ասում, սեպտեմբերի 2-ին ձեր երկուսի կարծիքով կատարվեց մի քայլ, որով Լեռնային Ղարաբաղը անկախություն հռչակեց։ Բայց դուք Լեռնային Ղարաբաղից ընտրված Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավոր եք, միջև 95 թիվը հուլիսի 5-ը, այսինքն միջև մյուս ընտրություններ շարունակում եք պաշտոնավարել, այսինքն շարունակում եք մնալ պատգամավոր ՀԽՍՀ Գերագույն խորհրդի պատգամավոր, հետո Հայաստանի դառնալ պատգամավոր։ Հիմա ձեզ օրինակ կոմֆորտ զգում եք, այսինքն Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավոր լինելով տարօրինակ չէր, մի կողմից անկախացել էիք, նու կարևոր չի որտեղից էին անկախացել, ենթադրենք Ադրբեջանից ու Սովետական Միությունից, հա, բայց մյուս կողմից իրոք անկախացել էին Ղարաբաղը, հռչակել էին անկախ պետություն, անկախ, բայց Հայաստանի պատգամավոր էին, ո՞նց է համարում դա, ճիշտ է։ Դե քիչ ասացի, առաջերտին դա արվեց, առաջին հերթին Ադրբեջանից ենք մենք անկախացել։ Այդ պարզը անկախացել ենք, անկախացել ենք։ Ինքնուրույն մենք կարող ենք արդեն որոշումներ ընդունել մեր ինքնապաշտպանության մասին եւ ընդհանրապես մեր երկրի սոցիալ-տնտեսական մշակույթի։ Այսինքն դուք ստեղծեցիք ԼՂՀ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Պետություն էր, դա չճանաչված իհարկե, բայց պետություն էր։ Այնուամենայնիվ բայց ես հիմնականում զբաղվում եմ այստեղ, որովհետեւ ես գտնում եմ, որ ես էլ եմ հայ, ես էլ հետո որոշումը կա միասնական մի պետություն ենք, ինքս էլ մասնակից եմ, ես Հայաստանի Գերագույն խորհրդում պաշտպանության ներքին գործերի եւ ազգային անվտանգության հանձնաժողովի անդամ եմ, ես հիմնականում դրա համար էի այդպես ցանկություն հայտնել այդ հանձնաժողովին, որ ընդգրկեց էլ ես հայտարարել եմ, որ չեմ հավատում, որ խաղաճանապարհով հնարավոր լինելու հասնել, դրա համար ես այդ հանձնաժողովն եմ։ Ամեն դեպքում դուք իրավաչափ եք համարում ձեր ՀԽՍՀ Գերագույն խորհրդում գտնվելը, իրավաչափ եք գտնում։ Այն բոլոր օրենքներին համապատասխան։ Ես ասեմ, դեկտեմբերի 1-ի որ բանի ընդունած որոշման համապատասխան Հայաստանի Գերագույն խորհրդի համապատասխան որոշումը սեպտեմբերի 2-ին, սեպտեմբերի 2-ը այնուամենայնիվ կարող է շրջադարձ կատարել, կատարվել եւ ձեր ներկայությունը ոչ, ոչ, ասեմ, առավել քան հենց հիմա որևէ մեկին որ հարցնենք, թե Սիցիլիան ի՞նչ է իրանից ներկայացնում, Իտալիայի մի մասն է։ Իսկ մենք սիցիլացիներին հարցրել ենք, հենց նույն իրանց խորհրդարանի ներկայացուցիչին հարցրել ենք, բայց չկա իրավական ակտ, որ սիցիլիան անկախ է, չկա։ Իրանք հայտարարում են, որ ինչ իրավական ակտ ուզում եք մեջ բերեք, դա ձեր համար է, ձեր համար է, ուրեմն մենք սենց ենք, դա ձեր պրոբլեմն է, կենտրոնական իշխանության պրոբլեմն է, ու իրանք այնտեղ իրանց որոշումներ ընդունում են, բանեն անում եւ այլն, այնտեղ ձեն չէ։ Նույնը Կորսիկայի հետ է կապված։ Կորսիկան էլ տարօրինակ ձևի նույն ձևի է իրան պահում, այն աշան, որ կարող է ֆրանսական բան իշխանության ներկայացուցիչ գան, իրան չթողեն նավանջել, որ իջնեն, չթողնելը ուրիշ հարց է։ Այսինքն ուզում եմ ասեմ, նման իրավիճակներ կա, եւ ահա, ասեք, ուրեմն նման իրավիճակներ կա, գոյություն ունեն կոնֆեդերատիվ միավորումներ, որոնք իրար այդպիսի հարաբերություններ ունեն եւ այլն, հիմա ի՞նչն է տարօրինակ, որ անցումնային փուլում Ղարաբաղի հետ կապված, քանի որ գնում էր այդ խնդիրը, թե ինչպիսի կարգավիճակ ունենալ լուծել եւ
այդ բոլորը ամորֆ վիճակում էր, որևէ խնդիր չկար, մենք համաձայն ենք բոլորս հայ ժողովրդով, հիմա էլ ենք համաձայն ցանկացած, այսպես ասած, միջազգային բանի, որը որ ընդունում են, ուզում եք ընդունեք լրիվ անկախ, հետո մենք միջ պետական կգնքենք, ուզում եք կոնֆեդերատիվ ընդունեք, ուզում եք կազմում ընդունեք, դա լրիվ երկրորդական է, երկրորդական է ժողովրդի կամքի նկատմամբ, ժողովուրդը իր որոշումը կայացրել է, հրապարակել է տարբեր դրսևորումներով, ցույց է տվել, որ դա ժողովրդական կարծիքը եւ ոչ թե ինչ որ մի կազմակերպչական ինչ որ մի, չգիտեմ, մարմնի կարծիքը, դա եւ դա դրա համար էլ ինքնորոշման խնդիրը չի կարողանում ի վերջո որոշիչ լինի, որովհետեւ նա միշտ մնում է, նա կախյալ չի տարածքային ամբողջականությունից, չէ, այդ վեճը գնում է, բայց չեն կարողանում դա բերեն, ասեմ, որ չէ, նա ստորադասված է նրանից, որովհետեւ ժողովրդի կամքի դրսևորման նկատմամբ որևէ այլ մեկնաբանություն բան տալը, ես չգիտեմ էլի։ Հա, բան չասացի, պարոն Պետրոսյան, հա, իհարկե, ֆիրմացիություն չառաջացավ։ Ես երբ որ արդեն քանի մոտենում էր դեկտեմբերը, արդեն զգում էինք 89 թվականի դեկտեմբերը։ Չէ, չէ։ 91 թվականի։ Հա, 91 թվականի դեկտեմբերը զգում էինք, որ պատերազմը մոտավոր է։ Ես այստեղ անթադ նախապատրաստ ունեի, հետո ամենօրյա կապ ունեի, խոսում էինք մեր նախաձեռն ու խմբի ղեկավարների, խոսում էր եւ ինքնապաշտպանության ղեկավարի հետ եւ մյուս տղաների հետ խոսում էինք, կապը անթադ կար։ Եվ այստեղ ես որոշ նախապատրաստություններ տեսել եմ եւ իմ գնալուց հետո արդեն առաջի անգամ մեր կոնկրետ ասկերանի ինքնապաշտպանական ուժերը անցկացրին զորանոցային պայմանների։ Հենց այնպես չի եղել, որ զորանոցային պայմանների ենք, եւ դրանից հետո արդեն երբ որ հունվարի 1-ին ադրբեջանցիները բառացիոր են արդեն օգտագործելով բոլոր զինատեսակները, թնդանոթները, գնդացերները, տանկ չի եղել, դեկու տանկեր են ասում, BMP-ները եւ զրահամեքենաները օգտագործելով ռմբակոծեցին բանը, հարձակվեցին Խրամոր գյուղի վրա փաստորեն։ Հա, այդ մենք էլ անպատասխան գործողություններ կատարեցինք եւ ինչքան այդ սկզբնական շրջանում իրանք փորձում էին ուժով գրավել, կարողացանք, արդեն մենք պատրաստ էինք ուժով գրաման։ Ես ընդհանրապես սկզբնական շրջանում այդ ինքնապաշտպանական ջոկատները որ ստեղծել ենք, մեր նպատակը մենակ նա է, որ այնպես անենք, որ հանկարծ չգան մեր ժողովրդին ցեղասպանության։ Դեռ այն ժամանակ հավատում է, որ խորհրդային միությունը կարող է գա մեզ պաշտպանել, բայց մարդիկ կան, որ չէին հավատում, ասում են, միևնույն է, մենք պիտի պատրաստ լինենք ամեն ինչի։ Բայց ես ավելի շատ ինքնապաշտպանության կողմնակից եմ, բայց մարդիկ կան, ասում են, չէ, մենք պիտի հարձակվենք, շուշին գրավենք, այսինչը գրավենք, ես այդպիսի ամբիցիաներ չունեի, ուղղակի քանի որ մենք համիջապես աղդամի դիմաց էինք, վախենում էին, որ կարող հարձակվեն մեզ ցեղասպանության ենթարկվեն, եւ իրոք այդ մեր բաները իրականացավ, էլի փետրվարի 22-ին համոզվեցինք, որ դրանք ոչ մի օրինականության էլ չեն հետևում, բառացիորեն ամեն ինչ արել էին, զենք ունեին նույնիսկ, ուզում էին ոչնչացնել մեզ, դրա համար մենք նախապատրաստվել էինք դրան։ Հետո ես արդեն բանից հետո, հոկտեմբերից հետո ամբողջությամբ տեղափոխվեցի Ղարաբաղ, եւ ամեն անգամ, երբ որ նույնիսկ ես մի որ մարդ լինելով Հայաստանի պատգամավոր, որ պաշտպանության հանձնաժողովի անդամ էի, իրանք ունի դեպարտացիայի, հա, նույնիսկ որոշ դեպքերում գնում էի շտաբը որոշ խորհուրդներ, սկզբնական շրջանում այնպիսի սխալներ են արել նույնիսկ, որ մեր լրագրողներն էլ անպատրաստ էին դրան, եւ գալիս էին ռմբակոծում, բառացիորեն կարծես թե Ադրբեջանի դրածոներն են, ասում են, թե որտեղ է ռումբը ընկել, որ նույնիսկ ասում են, որ Ստեփանակերտի վրա չի ընկել, կողքին է ընկել, դրա հաջորդ օրը արդեն Ստեփանակերտի մեջ են քցողնել, հասկանալի է, բան չէ, ուրիշ ազգի էին, չէին ուզում այդքան մեզ Ունաստան, բայց ստիպեցին, արդեն հաջորդը քցեցին Ստեփանակերտի կենտրոնը, այն էլ էլի մեզ մինչոր կեպ հաշվի առան նախագահի շենքի եւ մարզխորհրդի շենքի դիմաց հավասարապես հեռավորության վրա գցեցին։
բայց շենքի վրա քչեցին, չքցեցին էլի, չգիտեմ ինչ պատճառով, բայց շենքի վրա չքցեցին։ Ասացի որ ուշադրություն դարձնեն, ինչ ինֆորմացիա են տալիս, որովհետև մենք փաստորեն օգնում ենք նրանց։ Ես շատ բաներ եմ այդ պաշտպանության հարցերով, հրամատների ֆորման, տեղերի որոշման անդրադառնանք, պարոն Արուշյան։ Հիմա ես ուզում եմ պարոն Պետրոսյանի հետ մի հատ, ես ուղղակի Կորսիկայի ու Իտալիայի մասին, հա, օրինակ չի կարող լինի Իտալիայում Կորսիկայից ընտրված պատգամավոր, չի կարող լինի, Սիցիլիայից կարող է, որտեղ Սիցիլիայի մասն է, Սիցիլիան Իտալիայի մասն է, բայց Կորսիկայից չի կարող, Ֆրանսիային չի կարող ընտրված, նմանատիպ բաները ընդհանրապես գոյություն ունեն։ Իսկ ես ասեմ ինչ են ասում ու սովորաբար դեմ ցանցերում, սոցիալական ցանցերում կամ ինչ-որ հոդվածներով ինչ են ասում այ օպոնենտները ձեր, ուրեմն սենց մի հատ կարծիք կա ձևավորած, տեսեք, ուրեմն 90-ից 95 թվականը դուք ստեղծել եք Հայաստանի Հանրապետության իրավական դաշտի հիմքը, այսինքն ավելին ասեմ, օրինակ ես անձամբ կարծում եմ, որ օրենքների իրավական ակտը, օրենքների մեծ մասը հիմա գործող դուք եք ընդունել, ձեր վախտովը ընդունվել, հետո փոփոխվել են, ինչ-որ լրացումներ են կատարվել, բայց հիմքը ձեր վախտովը ընդունվել, որ կարդում ես գրածա Լևոն Տեր-Պետրոսյան ստորագրել է, հիմա տեսեք այդ խորհրդարանում այն ինչ-որ ընդունված կարծիք կա ու ասում են 11 հոգի մարդ ա եղել, որոնք կողմ ա քվեարկել, դեմ ա քվեարկել, քվորումին ա ազդել, ես լավ հիշում եմ 131 էր քվորումը, եթե 131 չլիներ չէր ընդունվում, հա լավ հիշում եմ, այդ հա ազդել են այս կամ այն կամ օրենսդրական նախաձեռնությամբ են հանդես եկել, ազդել են այս օրենքների վրա, որոնք հիմա գործում են։ Ահա հիմա այդ իմաստով մարդիկ կարող են այդ լեգիտիմության հարցը, այդ օրենքների կարող են մարդիկ այդ օրենքները ընդունման կարգը, իրավական դաշտը Հայաստանի արդյոք լեգիտիմ է, արդյոք իրավաչափ է այս ամենը, և լեգիտիմ է, և իրավաչափ է, և նման լեգիտիմություն ցավոք սրտի չեն ունեցել ոչ մեկը, բայց գոնե երրորդ հանրապետության հիմնադիր խորհրդարանը ամենաբարձր լեգիտիմությունն է ունեցել, և ոչ միայն խորհրդային միությունն է ճանաչել այդ լեգիտիմությունը, միութենական իշխանությունը, այլև միջազգային հանրությունը, որովհետև նույն ձևի անկախության հռչակագրից հետո, երբ սկսեցին ճանաչել Հայաստանի Հանրապետությունը, ճանաչման հիմքում այդ խորհրդարանի որոշումներն էր, այդ անկախության հռչակագիրն էր, և ոչ մեկը չասեց, թե ես չեմ ճանաչում, որովհետև այս ինչ պատճառ։ Պարոն Պետրոսյան, խոսքը գնում է սեպտեմբերի 2-ից մինչև 91 թվականի սեպտեմբերի 2-ից, մինչև սեպտեմբերի 2-ը խոսք չկա, սեպտեմբերի 2-ից մինչև 95 թվականի հուլիսի 5-ը, սեպտեմբերի 2-ից, սեպտեմբերի 3-ից սկսած, սեպտեմբերի 3-ից սկսած են, հենց դենց էլ հաշվում ենք, որովհետև երբ որ մենք դարձանք միավորված ազգերի կազմակերպության և այլ միջազգային կառույցների անդամակցություն և բազմաթիվ միավորված ազգերի կազմակերպության, դա այդ գործընթացը սկսվեց հանրաքվեից հետո, դե արդեն 23-ին տեղի ունեցավ, հա, սեպտեմբերի 23-ից 21-ից հետո, հա, գործընթացները սկսեց, եւ միջազգային կառույցները եւ ՄԱԿ-ի անդամ պետությունները այդ գործընթացը սկսվեց, շարունակեց մինչեւ հիմա, շարունակում են կամպետություններ, որ կան, նրանք բոլորը այդ հիմքով են ճանաչել։ Ի վերջո, ոնց ինչ որ մեկը կարող է ինքը ներվային ցնցումների մեջ լինի, հայտարարի, որ ոչ, տենց բան գոյություն չունի, ավելի եւս ասեմ, բայց դրա մեջ կա օրինակ պետություն Պակիստանը, որը Պակիստանը չի ճանաչում,
Դա իր իր բայց այդ արդեն ուրիշ է։ Հա։ Ի վերջո երկուսի մի հատ հարց տամ ու ամփոփենք, հա, պարոն Պետրոսյան, եթե կարելի է։ Ուրեմն ի վերջո պարոն Պետրոսյան, դուք որ օրն եք նշելու, սեպտեմբերի 2-ը թե դեկտեմբերի 1-ը։ Ես բոլոր այն օրերը, որտեղ որ ժողովրդի կամքի արտահայտության ինչ որ դրսևորումա եղել, ես դա նշելու եմ։ Ու կարևոր չի թե իրավական տեսակետից մի քիչ թերիա, ծուռա, այս այնը կարևոր չի։ Այսինքն երկուսն էլ նշելու են։ Իմ համար ժողովրդի միասնության դրսևորումները միշտ էլ տոն են։ Նույնիսկ այն հսկայական հանրահավաքները, որ ուղղակի հանրահավաք ա եղել կամ կեն արտահայտել, բայց որևէ մի իրավական դրսևորում չէ, դրանք բոլորը իմ համար տոն են, որովհետև դրանում դրսևորվել է ժողովրդի միասնականությունը, այն ինչ որ անընդհատ խաթարվում ա, եւ եթե դա մենք ունենանք այդ բոլորի ընկալումը, մենք կլինենք միասնական, մենք չեն կարողանա պարտադրեն ինչ որ որոշում, որովհետև ով ուզումա լինի ցանկացած ժողովրդի միասնական կամքի դրսևորումը, ուզի թե չուզի ընդունում։ Շնորհակալություն։ Իսկ դուք, պարոն Արուշանյան, որ օրն եք նշելու, սեպտեմբերի 2-ը թե դեկտեմբերի 1-ը։ Ես ոչ մեկն էլ հիմա չեմ նշում, որովհետև հոգեբանական շատ վատ վիճակը, նույնիսկ ես նեղանում եմ, որ իմ ծնված օրը շնորհավորում են, չեմ էլ արձագանքում շատերին էլ, հատուկ ենք պատահում է, որ այդ շարժման ակտիվիստներից լինում է, ուրիշները շնորհավորում են, ես էլ եմ հավանություն տալիս, բայց ինքս երևի երկու հոգով շնորհավորած լինեմ այդքան ընթացքում, առայժմ ես ձեռնպահ եմ մնում։ Լավ, իսկ մինչև 23 թիվը որ օրն էիք նշում, մինչև 20, մինչև Ղարաբաղի հայաթափելը որ օրն էիք նշում։ Այս օրեր մեր ակումբի անդամը, իդեպ ասեմ, որ պարոն Պետրոսյանը ընտրվել է Գերագույն խորհրդի պատգամավորական ակումբի նախագահ, Ռուբեն Թորոսյանը, չէ՞։ Հա, դուք չեք ներկայացել վերջին ընտրություններում, դուք 23-ին, օգոստոսի 23-ին ընտրվել է այդ պատգամավորական ակումբի նախագահ, եւ այդ պատգամավորական ակումբի քարտուղարը բոլոր տոներին, այդում եւ դրանք, նաեւ առանձին ռազմաճակատների, իսկ քարտուղարը ով է, Գևորգ Բաղդասարյանը, բոլորին անձամբ զանգում ա, շնորհավորում ա, մենք էլ փոխադարձ իրար շնորհավորում ենք, այդպես որ մեզ համար, ես կոնկրետ ասեցի, որ երկու որոշումները իրար չեն հակասում, ընդհակառակը իրար լրացնում են։ Հասկացա։ Եվ ուղղակի այդ վերջինը ավելի շատ պատասխան էր Ադրբեջանին, եւ դրանից բացել պատասխաններ նրանց այդ ռազմական գործողությունները, որ կարողանանք եղած ուժերը մոբիլիզացնենք վերջնականապես ու կարողանանք հակահարձակ տալ, եւ արդեն դեկտեմբերից սկսած մենք կարողացանք նրանց այդ ռազմատենչ գործողությունների այնպիսի հարվածներ տան, որ հասկացան, որ այնպես այդ անձեն մարդիկ չեն էլ, որ մտնեն ինչ ուզեն անեն։ Շատ շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար։ Օրագիր նյուզի տաղավարում էին 1990-95 թվականի Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավորներ Վարդան Պետրոսյանը և Սլավիկ Արուշանյանը։